կամ դեռ 7-րդ մերն է եւ մենք ենք կիրառելու եւ այլն ուշադրությունը գրավեցի կողմ։ Այո, կարծում եմ Վիգեն Սարգսյանի ասածը վերջակետ դրեց այն խոսակցություններին, թե Իսկանդարը մերն է, մերը չէ, ռուսական է, բերելն ցույց տալու եւ այլն։ Կարծում եմ այս խոսակցությունը արդեն վերջացավ այս դիմակումը, բայց Վիգեն Սարգսյանը այլ ավելի կարևոր բաներ ասաց, որոնք ուշադրության համար է չարժանացան։ Մասնավորապես Վիգեն Սարգսյանը նշեց, որ 200 միլիոն վարկի վարկով գյումբող սպառազինության մի մասը արդեն վերվել է Հայաստան։ Այսինքն պայմանագրերի մի մասը արդեն կատարվել են ու վերջացել։ Բացի այդ, շատ կարևոր էր, որ Հայաստանը բացի 200 միլիոն վարկը շարունակում է ռազմատեխնիկական համագործակցությունը Ռուսաստանի հետ, իհարկե չնշեց, թե ինչ չմանրամասնացա, ինչ է դա նշանակում, բայց ենթադրվում է, որ նույն Արմայտեկ ցուցահանդեսի ժամանակ ձեռքբերված պայմանավորվածություններն են շարունակվելու, այնտեղ հիշեցնեմ, որ պայմանավորվածություն կար, որ Հայաստանի տանկերը արդիականացվել են տեղում Հայաստանում, հայկական գործարաններում, և հենց դա է պատճառը, որ հայկական կողմը 200 միլիոն վարկի շրջանակներում գնում էր ոչ թե տանկերը, այլ տանկերի շարժիչներ, հա, դեռ նույնպես շատ ուշադրություն չի դարձվել։ Ես Սարգսյանի հարցազրույցի մասին, եթե հարցեր կլինեն, համոցեք։